Դատավորը ըստ էության մեզ վրա դրել է պարտականություն այդ փաստերը ապացուցել, եւ երբ որ մենք ասում ենք այս ապացույցները գտնվում է քննչական մարմնում, խնդրում ենք նրանցից վերցրել, որովհետեւ մեզ չեն տալիս, նա զարմանալիորեն այդ միջնորդությունը մերժեց, պատճառաբանելով, որ պարզ չէ միջնորդությունը, թեև միջնորդության պարզի, եթե պարզել չէր, նա միջայտ չփորձեց հարցերով հասկանա, թե ինչը նրա համար պարզ չէր։ Եվ այս հիմքով նա մերժեց, մենք ասացինք շատ լավ, այնուհետև մենք միջնորդություն ներկայացրեցինք, որպեսզի գործի վարույթը կասեցվի, որովհետև ասացինք հարգելի դատարան, քանի որ այդ ապացույցները գտնվում են այնտեղ, մենք չենք կարողանում ձեռք բերենք, կասեցրա, տեսնենք քրեական գործով ինչ է լինում, երբ որ կունենանք վերջնական դատավճիռ, նոր հնարավորություն կունենանք այդ ապացույցները վերցնենք, բերենք տանք դատարանին, որպեսզի քննի այս գործը։ Նա կասեցման միջնորդությունն էլ մերժեց, չկասեցրեց գործի քննությունը, այնուհետև դե արդեն պարզ էր ինչ է կատարվում, ես ներկայացրեցի բացարք դատավորին այն հիմքով, որ նա խախտում է զենքերի հավասարության սկզբունքը, որը իրավաբանության մեջ հայտնի սկզբունք է, եւ եթե պատկերավոր ասեմ, եթե դատավորական կողմերը ունեն Սուր եւ Վահան, այս պարագայում դատավորը ըստ էության մեր Սուրը վերցրեց, թողեց մեզ միայն Վահանով, մյուս կողմը ուներ Սուր եւ մեր Սուրն էլ վերցրեց իրեն։ Եվ այս պայմաններում հավասարությունը խախտվել էր, որովհետև մենք չենք կարողանում հավասարության պայմաններում ապացույցներ ներկայացնել։ Այս ամբողջ հիմքերը մենք դրեցինք, բացարք հայտնեցինք դատավորին, եւ ի զարմանս մեզ այդ բացարքի միջնորդությունը, երբ որ նա դա էր մերժեց, դա բնականաբար պետք է մերժեր, պատճառաբանեց, ասեց, որ գիտեք ինչ, դուք ցանկանում եք ապացույց ձեռք բերել, որը քրեական վարույթի շրջանակում դեռ պետք է ստեղծվի, այնինչ մենք խոսում էինք այն ապացույցների մասին, որը արտահայտություններ անելու պահին եղել է ին վստահորդի մոտ եւ առողջապահության նախարարությունում է եղել այդ ապացույցները, որը քննի չէ իր որոշմամբ արգրավել տարել է։ Ակնհայտ էր այդ հուսափողական, ուրեմն այդ դատավորի մոտեցումը։ Այնուհետև ասացինք, լավ, դե նման պայմաններում, քանի որ ստիփաց ենք պետք է շարունակենք բացարքն էլ չբավարարեց, մենք միջնորդություն արեցինք, որպիսի Արամ Մինասյանին հրավիրի, առաջարկ ներկայացվի, որպիսի նա գա դատարան եւ վկայություններ տա որոշակի հարցերի հետ կապված եւ մասնավորապես հենց այդ չարաշահումների հետ կապված։ Քաղաքացի իրավական դատավորական կարգավորումները այնպես են, որ դատարանը պետք է առաջարկի գործի մասնակցող անձին գա ցուցմունք տա, կողմը կարող է դրանից հրաժարվել, որովհետեւ որևէ մեկը պարտավոր չէ իր կամ իր մերձավոր ազգականների դեմ ցուցմունք տալու, բայց դատավորը պարտավոր է այդ առաջարկը անել, որովհետեւ մենք չգիտենք կողմը կհրաժարվի թե չի հրաժարվի։ Որպես օրինակ ասեմ, օրինակ ին վստահորդը պատրաստ էր գա դատարանում ցուցմունք տալ, ուղղակի ինչ-որ մի պահի կողմը հրաժարվեց այդ միջնորդությունից եւ չպնդեց, որպեսզի ինվեստորը գա դատարանում ցուցմունք տա։ Դատարանը առհասարակ առաջարկ չուղարկեց Արամ Մինասյանին, այս միջնորդությունն էլ մերժեց, այսինքն ակնհայտ է, որ զրկում է մեզ բոլոր պաշտպանության հնարավորություններից։ Մենք ասացինք, լավ, սա էլ մերժեցիր։ Մենք ներկայացրեցինք ապացույց, այդ ստուգման ակտը միջանկյալ, որ եղել էր ինվեստորի մոտ, պատճենի տեսքով էր, որտեղ բնօրինակը գտնվում էր քրեական գործի նյութերում։ Պատճենի տեսքով մենք դա ներկայացրեցինք էլեկտրոնային ստորագրությամբ տված Marlboro-ի համակարգից, ինչպես նաև ներկայացրեցինք ապացույցները ազգային ժողովի պատգամավորի հրապարակային արտահայտությունը, որ նրա կինը պարկել է հիվանդանոցում, իբր թե ճակերտավոր ասած պարկել է, որի հետ կապված պետ բյուջեից կարծեմ 150,000 դրամ է գանձվել, եւ ներկայացրեցինք բոլոր այն մարդկանց այդ հրապարակային արտահայտությունները Facebook սոցիալական ցանցում, որ արել են կամ մամուլի միջոցով, որով ապացուցում էին այն փաստը, որ չարաշահումները իրականում եղել են, որ եւ այս մարդիկ դրա վառ ապացույցն են, որտեղ հայտարարում են նրանց անվան գումարները դուրս գրվել եւ որևէ բուժօգնություն նրանք չեն ստացել։ Այս ապացույցները ներկայացրեցինք դատարանին, դատարանը այդ երբ որ ներկայացրեցինք այդ ապացույցները, չասեց, որ սա պատճենի տեսքով է կամ ստորագրված էլեկտրոնային եղանակով եւ այլն, բացարձակ ծպտուն չանեց, այդ կցեց գործի նյութերին, այնուհետեւ մենք երբ որ վճիռը արդեն կարծացինք, տեսանք, որ ապացույցների շարքից հանել է անգամ այդ ապացույցները։ Եթե ամփոփեմ եւ վերջում ամենա հետաքրքրաշարժը այն էր, որ պարտավորեցել ոչ միայն Արսեն Թորոսյանին հրապարակային հերքի այդ արտահայտությունները, այլ նաև պարտավորեցել առողջապահության նախարարությանը, այսինքն Հայաստանի Հանրապետության ըստ էության, որտեղ առողջապահության նախարարությունը դա Հայաստանի Հանրապետությունն է, պարտավորեցել առողջապահության նախարարությանը հրապարակային ներողություն հերքի այն փաստերը, որը արել է Արսեն Թորոսյանը, Արսեն Թորոսյանի Facebook-յան, անձնական Facebook-յան ուրեմն այդ կայքի միջոցով, դա իհարկե վերաքննիչ բողոքը կասկածից վեր
ընտրել է, որ վերաքննիչ բողոք մենք կներկայացնենք։ Քննարկում եմ ես այս պահի դրությամբ հաշվի առնելով հասարակական հնչեղություն ստացած այս գործը, դատավորի հետ կապված դիմել արդարադատության նախարարություն կամ կարգապահական հանձնաժողով, որպիսի նրա նկատմամբ կիրառվի ամենախիստ պատիժը, բայց հաշվի առնելով այս հասարակական հնչեղություն ստացած այս գործը, դեռևս քննարկման փուլում եմ, որովհետև վերջնական որոշում չունենք, որպիսի ոմանց կողմից դա չչարաշահեն ասելով, որ դատարանի նկատմամբ ճնշում է, ահա տեսեք դատավորը որոշում կայացրեց եւ այլն, եւ տեսեք, որ նրան հետապնդում են։ Թեև ես ասեմ, եթե ինքը այսքան հնչեղություն ստացած չներ, ես վաղուց ի վեր նրա հետ կապված դիմել էի, որպեսզի կարգապահական պատասխանատվության ենթարկեն, ընդհուպ դադարեցնել նրա լիազորությունները, որտեղ ի սկզբանե ես բացառում եմ, որ նա պրոֆեսիոնալ չի գործել, այսինքն այստեղ պրոֆեսիոնալիզմի խնդիր էլ անկեղծ ասած չկա, որտեղ երրորդ կուրսի ուսանողը գիտի, որ եթե ապացույց կողմը չի կարող ձերբերվի դիմումը եւ չի ստանում, ապա դատարանը, եթե ցանկանում է օբյեկտիվ իրականությունը հասկանալ, նա իր գործողություններով ուրեմն նպաստում է, որպեսզի այդ ապացույցները գան դատարան։ Դրա համար ի սկզբանե ես բացառում եմ, որ նա պրոֆեսիոնալ չի գործել եւ մնում է միայն սուբյեկտիվ գործոնը, որը ցավոք սրտի մեզ մոտ ավելին քան ողջամիտ կասկածից վեր է, որ դատավորը գործել է բարձր սուբյեկտիվ գործոնի ազդեցության ներքո։